Ողջույն սրտիկներ, այսօր մեր ընտանիքում տոն է, իմ մայրիկի ծնունդն է։ Շնորհավոր։ Ասաց թե ինչ ուզում։ Այս մատանից եմ ուզում։ Ասացի պայուսակ, օծանելի վերարկու։ Ահա, էպի։ Հա։ Հա որ։ Հա, հա, հաստատ հանգիստ եղեք։ Այս անգամ հաստատ կստացվի բերիջը։ Արա ամեն անգամ նույն բանն եք ասում։ Արքի զգացել ես, որ մամատ իմ հանդեպ անտարբեր է։ Սայմեն գժվել ես, մամա սամուստացած կին է։ Դուք ինձ ամեն ամիս թոշակ եք տալ, որ խնդրեմ կարա՞ք ես ամիս մի քիչ շուտ տաք։ Ինձ թվում է այս տոնցը պետք է անեք։ Ինչ են գողացել պատկերասրահից։ Վերջը, հատուկ քեզ համար ցուցահանդեսը տեղափոխելա մեր բան։ Առաջարկում եմ։ Իրար հետ մի հատ գործ սկսենք։ Ես ու դու իրար հետ ի՞նչ գործ կարանք անենք։ 300 000 դոլարի մասին է խոսքը։ Բոլորը 3, 2 շաբթի օրը Armenia Premium-ի եթերում։